Նստացույցի 8-րդ օրը ընդդիմադիրների բացած հերթական վրանը վարկյաններ մնաց Ազատության հրապարակի ասֆալտին։ Մինչնոր Հայաստան շարժման առաջնորդները հարթակից ելույթ էին ունենում, ցուցարարները ոստիկաններից աննկատ արագ տեղադրեցին վրանը։ Լուրը ստանալով, սակայն, իրավապահներն անմիջապես մոտեցան։ Քաշքշուկից ֆիզիկական ուժի գործադրումից հետո ի վերջո ոստիկաններին հաջողվեց խլել վրանն ու հեռացնել հրապարակից։ Այս գիշեր էլ կտորեց ածկիտակ անցկացրած Ժիրայր Սեֆիլյանը հայտարարեց, որ ցրտին դիմակայելու համար վրան այնուամենայնիվ տեղադրվելու է։ Հերթական անգամ աշխարհին ցույց տվեցինք, թե Հայաստանում ինչպիսի անմարդկային կառավարող համակարգ է իշխում։ Այս փաստը միայն բավարար պետք է լինի բոլորին, աշխարհակահաղական բոլոր կենտրոններին հասկանալու համար, որ օր առաջ պետք է ցերբազատվեն այս ռեժիմից, եթե ոչ, մեր ժողովուրդը ավստամբելու է։ Հակադարձելով Սերժ Սարգսյանի երեկվա հայտարարությանը, թե կառավարման խորհրդարանական համակարգն արդեն իրականություն է, ընդդիմադիր առաջնորդը համոզմունք հայտնեց, որ նոր սահմանադրությունն այդպես էլ թղթի վրա է մնալու։ Այս փաստաթուղթը, որ նրանք սվիների ուժով, զորով փորձել են ընդունել, շատ նման է լինելու այս ռեժիմի մահախոսականին։ Ժառանգության փոխնախագահ Արմեն Մարտիրոսյանն էլ անդրադարձավ վարչապետ Հովիկ Աբրահամյանի գնահատականին, թե քվեարկության արդյունքները բոլորիս համար ընդունելի են, լավ թե վատ։ Աբրահամյանը հավաստիացրել էր, որ որպես ԱՅՈ-ի շտաբի պետ կազմակերպել է թափանցիկ և արդարընտրություններ։ ԱՅՈ-ի շտաբը ստեղծյալ լայնամասշտաբ հարցագործությունների է գնացել, 95% ոչը, որքան էլ նկարեն, պարզե, այնքան ավելի ճչացող է լինելու։ Կշարունակվի, թե ոչ, Նոր Հայաստանի նստացույցը հայտնի կդառնա ուրբաթ հրավիրված հանրահավաքին։ Հեղափոխությունը սկսել է, մենք շարունակելու ենք այս պայքարը մինչև վերջ, սակայն վերջնական հաջողության ժամկետ նշելը ոչ ոքին հնարավոր չէ։